Եվրոպական միությունը ուսումնասիրում է հայաստանյան թիմ ընտրությունների վերաբերյալ դիտորդական կազմակերպությունների զեկույցները։ Արձանագրված փաստերն ընդունվել են ի գիտություն։ Եվրոպական միություն Եվրոպայի խորհուրդ ծրագրային համագործակցությամբ Հայաստանին տրամադրվող գումարները կախված են նաեւ ընդրությունների որակից։ Հայաստանի հետ գործողությունների ծրագրի հաջորդ փուլը պետք է հաստատվի 2017 թվականի կեսերին, բայց մինչ այդ Հայաստանում խորհրդարանական ընտրություններ են, դրա անցկացման որակը չափազանց կարևոր է լինելու Հայաստանի հետ համագործակցության առումով։ Տարվա ընթացքում 2.2 տասնորդական միլիոն եվրո է տրամադրվում Հայաստանին արդարադատական համակարգը, մարդու իրավունքների պաշտպանության ոլորտը, բանտային պայմաններն ու ընտրական գործընթացները բարելավելու համար։ Դիրկ Լորենցը տեղյակ է նաև պարեկապահական ծառայության շենքի գրավմանը հաջորդ հասկալանավորման դեպքերին։ Առանձին դեպքերի քննությունը Հայաստանի իշխանությունների գործն է, չեն կարող դրանց վերաբերյալ մեկնաբանություն անել։ Մի բան հստակ է, պետք է պահպանվի արդարադատական իրավունքը եւ նախնական կանանքն էլ համահունչ լինի։ Սա խնդիր է համարում նաև արդարադատության նախարարության ներկայացուցիչը, եվրոպական կառույցների աջակցությամբ առաջիկայում հստակ քայլեր կարվեն։ Նոր քրեական դատավարությունում նոր խափանման միջոցներ ենք փորձում ներդնել, դատանային կալանքն է եւ վարչական հսկողությունն է։ Ավելին ասեմ, արդեն սարքերը բերել ենք եւ փորձարկում ենք էլեկտրոնային հսկողության միջոցներով։ Սասնածռեր խմբավորման անդամների փաստաբանները հատկապես բարձրացնեցին բանտային առողջապահության ոչ բավարար լինելու մասին։ Մինչև տարեվերջ կամ ամենաուշը հունվար փետրվար ամիսներին մենք բոլոր քրեակատարողական հիմնարկներում կունենք գերհագեցած առողջության առաջնային պահպանման ծառայություններ, այսինքն սարքավորումներ, կադրեր։ Եվրամիության եւ Եվրոպայի խորհրդի ներկայացուցիչները Հայաստանի կառավարության ու քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ մեկտեղ սեղանի շուրջ քննարկեցին ծրագրային համագործակցության կառուցակարգի ընթացիկ արդյունքները։ Եվրոպական կառույցների աջակցությամբ իրականացվող ծրագիրն սկսվել է 2015 թվականի մարտի 1-ին եւ կտևի մինչեւ 2017 թվականի փետրվարը։